Չէ, այս կողմից ճանապարհ կա։ Արի մի հատ այս ճանապարհով հլը գնանք, հա, այդ։ Գնանք։ Դենանք ուրա տանում ես ճանապարհը։ Անհայտ ճանապարհով։ Հա։ Այստեղ գործեր արել ենք այս առանձնատներում, ճիշտ ասած։ Բայց այն վաղ այստեղ սաղ քանդուք հարապ էր, այսինքն ճանապարհ չկար։ Ցեխերի բանի մեջով էինք գնում։ Ես անայի, ես բոլորը առանձնատներում։ Ընդեղ առանձնատուն։ Սենց մուղամով տեղեր են առանձնատներ, ես անայիք ստեղել։ Մենք էստեղ չենք։ Առանձնատներ ենք։ Մեզ չթողեցին նկարել, ես ես չէր։ Են հյուսիսային ճառագայթը չի դիմացա։ Չէ, չէ, չէ։ Հյուսիսային ճառագայթը ես փողոցի թարս կողմներ, Բաբայան փողոցի։ Այսենց, ես էլ այն չոր դեսպանատան հանձնվել, մենք ես տանը գործ արել ենք, այդվեղ սեփական տուն էր, բայց հիմա տեսեք, եխոսքով սենց սարքում են, ով որ փող ունի, ու պաստորեն հանձնում են էլի, ինչքան հասկացա ամենահարմարը դեսպանատաներին հանձնելն է, ենա, էլի, էլի, հետաքրքիր է, ճանապարհը ո՞ր ենք ընկնելու։ Ես ինչո՞ւ։ Հա, մնա ինչ ուզում։ Դե արդեն ուշացա այդ շոպ կարացուստում։ Այս, են ուլնեցի վրայի շենքն է, որ ասեցի չգիտեմ հյուրանոցը ինչը, սերի սպիտակը։ Այսինքն պտտվեցինք նույն ճանապարհը դուրս եկան։ Հա, պաստորեն։ Այս է, այս մեկն էլ այս շուրջ ցուցանակ, այսինքն էլ դեսպանատունը։ Սենց, այս են մայրողին դուս եք անք նույնիսկ, ոչ թե, տես ես ճանապարհը իմանայինք, ընդեղից կմտնեինք, ես մայրողին է, ես էլ էտ ուրնեցի, որ ասեցի, հենց նուրստեղ էինք, հինգ րոպե առաջ, հա, դե վսե, հո մեկ էլ են Բաբայանից կշարնակենք, ես մոսը հենց նուր էինք, կանք նույն տեղը, ես Սամվել Կարապետյանի առանձնատունն է, ոնտեղ էլի Մայր Հայաստանը, մենք հլը ուրնեցի վրա ենք, բայց հեսա կթեքվենք Բաբայան փողոց, ես հիշում եք Լիտվայի դեսպանատունը, էլի վարձով եկալած, ու Բաբայան փողոց, ես առանձնատներ, Վրաստանի դեսպանատուն, ես է Վրաստանինը, և այլն, ես կողմից էլ այգին է երկե, մանում ենտի այգին։ Հաղթանակի զբոսայգի։ Այո, հաղթանակի զբոսայգի։ Ազատության փողոտայի էտ խաչմերուկը, դեպի են կողմ, եթե շարնակենք Բաբայան փողոցով, հյուսիսային ճառագայթն է և այլն, բայց մենք հիմա ձախով կգնենք, այսա թեքվեցինք, այս կողմի իմ հիշելով լրիվ անտառ էր, հիմա այս անհասկանալի մեծ կառույցն է, դղյակ։ Դենց էլ ստույք չի մացա այդ ինչա։ Ես հաղթանակի այգին եմ ուտքը։ Մենք սենց մտնեն։ Այ ստեղ է այդ ճառագայթը աջ կողմը։ Այն է ճառագայթը երևաց։ Ես այդ անհասկանալի կառույցնա։ Այն կողմն է ճառագայթը, այստեղ սենց ինչ-որ բարիսպներ են ավելի շատ երևում, քան ստետաներ,
Են երկու շենքն է բարձրահարկ, սիլինդրիկ. Ես ինչ է, Արաբական Էմիրատների, ինչ սիրուն է, չէ? Էլի մեկի առանձնատուն է եղել երևի։ Բայց երբ որ մենք էստեղ վերջի անգամ եղել էինք, սա կար, թե նոր կար։ Շենքը կար, բայց Արաբական Էմիրատները չկային այդտեղ։ Այստեղ միտեղ կանգնենք, գնանք այդ հարթակից նկարենք, այստեղ կանգնենք, այստեղ անաստ այան շիկը, այս այս Էմիրատները, այս այստեղ սանցիշում եք ուրախ տեղեր են, Գաֆեսյանի վերած, այս ենց հետակիր զույք է, զոնձիկի տակ։ Այնպիր ստիլով չէ։ Ես ինձ տում է իրա մանկության։ Երազանքը ես, տուն է ես բոլորն է, շրջապատը։ Երևի։ Ես հիշում եմ, ինչ մի բան պատմում էին, հա։ Ես փղերը, նավակը և այլն, ստեղ չխորանանք, գնանք են հարթակից նայենք։ Ես էլ մուտքը հաղթանակի այգի։ Ես ենց հետակիր ամպեր։ Ինդեղ արև նորիտ դուրս է կաղտես։ Նա, մեր մոտ արև չկա։ Այս լավա հովա առանց արևի, արև ենց խպումա շոգումա մի անգամից։ Ու ես ուղությամ գնանք։ Սա էլ թանգարան չէ, ինչ որ թանգարան է։ Չեմ անում, հիմա որ լրիվ ընդեղ անմխիտար վիճակա ներսը։ Հա։ Այս ենց է ներսը, նայի։ Այս ինչ տես կա։ Բայց կեզ ասեմ, ինչ-որ ռեմոնտային աշխատանքները սկսեցին, բայց ես այդ ծուստ եմ ինչ է գրաս ճակատին։ Այստեղ է, այս ամը կիչը։ Հիշատակ, հայ բրնադատված ես է անայիտ որ ասում էր, ու դե կարույցը հիշում է, կեզ ձև էր, մի հատ էլ հերվից ես կտա մի հերկե։ Արևը ոնցոր սկսես դուզ գալ, արձակուրտ է արդեն դպրոցներում, թե էլ է չէ։ Դե ամսի 25-ին վերջի զանգն էր։ Եղել է վերջի զանգը։ Վերջ է, մայիսի 25-ին։ Այդտեղ սախսեց տխուր իրավիճակը այս քարերը։ Գետինը տես ինձ է ծռվել։ Գետինը ծռվել է, նստել է, ես իմ ինչ է եղել։ Մի խոսքով ես ռեմոնտը չսկսեն, կարողա փլվի մեկ էլ մի օր։ Այստեղ սենց լավ տեսարան է, նոր փողոցի վրա, Սարալանջի, ստեղ էլ մերոնցից նետը մի անգամ ենթադրեց, որ Սամագոնն է ապարատը այս ռայոնի համար, ինձ են… Ապարատն է, ոչ թե ապարատ, ինչ կամ… Կենտրոնացված Սամագոնի ապարատ… Ես Ազնավուրի կացարան է գրած ճակատին։ Ու իհարկե Երևան քաղաքը։ Դե գնանք, հլը մինչև ընդե պտի գնանք։ Մենք էստեղ անցյալ տարի Սատուրն էինք նայում համից։ Հեռադիտակով, ինքան սիրուն էր Երևան, չես պատկերացնում էդ ողը Սատուրնի շուրջը, կալցում Սատուրն։ Ոնց դու իմ հետն է։ Վայ, ճիշտ ամորացել է, ինձ թվում էր ես Ալիսայինց հետ էի։ Նայիր ինչ սիրուն է ձյաձանը։ Թվեք ալի ապարատը, հա էլի։
Բայց կլոր չի, ասես մի հատ գիծա ուղիղ գնում մենակ։ Հա, այդ կլորի մի մասն է, էլի, կլորը այնքան մեծ է, որ մի հատվածն է Երևան։ Էս է Սարալանջին ստեղից ավելի երկար է Երևան։ Իսկ էս մի փողոցը, եթե չեմ սխալվում, Վերին Անտառային է կոչվում։ Էս ամի քիչ անգամ գնամ էս փողոցն է ցուստամ։ Ստեղ ֆոտոսեսիան երում է էս կողմի վրա։ Այս ֆոտոապարատները հեռախոսների մեջ լավ զբաղմունք դառան մարդկանց համար։ Էս է, էս էլ այդ Վերին Անտառային է, իր առանձնատներով։ Մեր Ռազդան մի բան չէ։ Կիրճը։ Կիրճը։ Որը անոտ։ Ինչն է Դեմիրճյանի բան սպորտային։ Հա, այն կոմպլեքսն է, ռիսկական է։ Ես մտածում եմ կարծիքը չի դառնալ կողքի։ Հա, դառնալ կողքի շենք արդեն հետագա չի, շարքերից զզվեցին։ Էս էլ ազգային ժողովը։ Սիրած շենքն է։ Որտեղ հենա մեծամասնությունը ՀՀԿ-ն է նստած։ Առայժմ գնանք մի քիչ առաջ։